mahkumun aşağıda ne düşünür? Çek aşağıda. Nakil nasıl olur? Biznes olur. Aslında hastalık bozulması. Nakil kata parka ziyade. Hani? Hamus nasılsa? Asas ekranı bu kadar taş var aslında. Şunları düşünüyorum. Hastı nasıl? Arada bir iş. Ակոբյան, դուք նախաքննական մարմնի մարդված միադրական ծառայության ստացել եք, ծառայացել եք, եկեք ինչու ենք նվազել։ Ծառայանի կողմից մարդված ուշադրտիկը ձեր իրավունքների պարտականությունների պարզական համաձայնագիրը ստացել եք, կարդացել եք, գիտեք ձեր իրավունքները։ Եվ առաջացել եք։ Ախանումն ասած, աշուտ։ Երբ եք ծնվել, ախանում եք։ Հայաստանի որակին ապրիլի 2-ից որտեղ Երևան քաղաքում ձեր կրթությունը միջնակարգ նախին դատապարտված եղել եք ամուսնացած եք ասացեք խնդրում եմ որտեղ եք հաշվառված մնացել նախարար 25 բախնում եմ դուք նախաձեռնական մարմնից զարգացած միջազգային եզրակացության ստացել եք ծառայացել եք դեք ինչու եք միացել իսկ դատանի կողմից զարգացած ուշադրտիկը ձեր իրավունքների պարտականությունը պարզապանման դերերը ստացել եք դեք ձեր իրավունքները ստացել եք եւ ազգային հայրենի կողմից զարգացած երբ եք ծրել ազգային ուսուցիչը որտեղ Երևան Երևանը ձեր ծրցությունը միջնակարգ մատիվը դատապարտած երկու ոչ ամուսնացած է որտեղ է հաշվառված զամի երկու բնակարան 16 բնակարան Գրիգորի դու նախաքննական մարմնի կողմից հաշվառված դրական իզատեսնացել եք ծանոթացել եք դատանի կողմից հաշվառված ուշադրտիկն ու զրացել եք եւ բարոյից եք եւ Thank you.